Այսօր կայացավ մանկական Եվրատեսիլ երգի մրցույթը, որտեղ 14-ամյա Մալենան հաղթանակը Հայաստան բերեց։ Star News-ն արդեն ներկայացրել է, թե ինչ էր կատարվում Հայաստանում նրա հաղթանակի պահին, բայց այն հոլովակը, որը կդիտեք, անչափ հուզիչ է։ Հոլովակում մեր զինվորներն են, ովքեր շունչը պահած հետևում են Մալենային, իսկ թե ինչպես արձագանքեցին հաղթանակին, առաջարկում ենք դիտել ինքներդ։